գիտեք, որ համայնքային շահի պաշտպանության շրջանակներում դատախազությունը գործառույթ ունի, որը սկսել է իրականացնել, բայց մինչ այդ 60 հոդվածի սահմանափակման տակ գտնվող այն հողատարածքները, որոնք պետական շահի պաշտպանության շրջանակում հնարավոր էր պաշտպանել, դատախազությունը հայց է ներկայացրել կրկին վարչական դատարան, խոսքը Արաբկիրի զբոսայգու կամ ավելի հայտնի Մոլոկանի զբոսայգու մասին է, որ բավական մեծ տարածքներ էլի առանց օրինական հիմքի փոխանցվել են մասնավոր անձի։ Բացի դրանից մի հայց կա ևս, որը 2022 թվականին հասցրել ենք ներկայացնել, դա Սամվել Մայրապետյանի և Գագիկ Հակոբջանյանի դեմ է։ Ընդհանուր առմամբ պահանջում ենք Սամվել Մայրապետյանից բռնագանձել 17.375.758.242 դրամ, իսկ Սամվել Մայրապետյանից և Գագիկ Հակոբջանյանից համապարտության կարգով 5.678.764.260 դրամ։ Բոլոր մանրամասները, որոնց ես կհետաքրքրեն, կան տարեկան հաղորդման մեջ։